պատերազմի ժամանակ ինչպես դեպքերի առնչվեցին, որ պարզվեց, որ ասենք ահասարսուռ անուններով հրթիռների միջից կարողա բաներ պլատաներ են հանել, որի մեջ ոսկի կա։ Մեղադրյալի հայտնի չլինելու հիմքով բանակում հրթիռների վրայից գողության գործը կասեցվել է։ Վարչապետ Փաշինյանի անցած շաբաթվա հայտարարությունից հետո ազատության հարցմանի պատասխան տեղեկացրել են գլխավոր դատախազությունից։ Հրթիռներից ոսկյա դետալների հափշտակության քրեական գործը ըստ դատախազության հարուցվել է դեռ 2019-ի օգոստոսին։ Իր խոսքում, սակայն, Փաշինյանը ներկայացնում էր այնպես, որ այդ խնդրին բախվել են 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում։ Գործիքը վերցրած գնում են օգտագործել, հետո պարզվում է, գործիքի կահապարակը մեջի ամբողջ պարունակությունը հանված է եւ հայտնի չի ով հանել, թե, բայց դա չի եղան, փաստն է նա, որ այդ գործիքով այդ հնարավոր չի լինում այդ խնդիրը լուծել։ Վարչապետ Փաշինյանի իշխանությունը շուրջ 1 տարի ժամանակ ուներ խնդիրը կարգավորելու համար, բայց նա դարձյալ մանիպուլացնելով փաստերը փորձում են նոր մեղավորներ կարգել, կարծում է այս գործը ուսումնասիրած ընդդիմադիր պատգամավոր Գեղամ Մանուկյանը։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ պարզաբանումներով ասես Նիկոլ Փաշինյանը ՍՏԱ խոսը անպատասխանատու ուղղակի սեփական խոսքի արժեքը չիմացող պահվածք է, առաջի դեպքը չէ, երկրորդ դեպքը չէ Փաշինյանի դեպքում։ Դատախազության պաշտոնական պարզաբանումը վկայում է, որ Փաշինյանը իրականում դարձել է քաղաքական դատավճիռներ կայացնող ու հանրությանը մոլորեցնող պատերազմի պարտության համար ամեն օր նորանոր մեղադրյալներ կարգող։ Մյուս դրվագով, որը վերաբերում է պաշտոնատար անձի կողմից պաշտոնեական դիրքը չարաշահելուն, ըստ դատախազության մեկ անձի վերաբերյալ մեղադրական եզրակացություն է ուղարկվել դատարան և կա մեղադրական դատավճիռ, այլ մանրամասներ դատախազությունը չի փոխանցում։ Իրավապաշտպան Արթուր Սակունցը առավել խնդրահարույց է համարում իրավապահների աշխատանքը, ասում է, հարցեր ավելի շատ առաջացնում է քննության իրականացումը, ինչպես կարող է նման դեպքի արդիվ միայն մեկ անձի մեղադրանք առաջադրել, ապա մեկ այլ դրվագով կասեցնել։ Կա անգործություն, հանցավոր անգործություն, քո անվտանգությունը դիտավորյալ վնասել են, պաշտպանունակությունը դիտավորյալ նվազեցրել են, այսինքն քննության արդյունավետությունը խիստ կասկածի տակ եմ դնում, որովհետև ինչ նշանակում մեկ անձնա մեղավոր, կամ ինչ նշանակում անձին չեն բացվում։ Փաշինյանը այս թեմայով առաջին անգամ չէ, որ խոսում է։ Դեռ 2021 թվականի մայիսի 28-ին իշխող քաղաքացիական պայմանագրի նախընտրական շտաբում քաղաքացիների հետ հանդիպման ժամանակ դարձյալ այս օրինակը ներկայացնելով առավել հստակ էր նշել, որ խոսքը վերաբերում է S300-ին։ Ցավոք սրտի, Հայաստանում կան մարդիկ, ովքեր S300-ի վրայից սպա, պատկերացնում եք, S300-ի վրայից պլատայա հանում, որ տանի մեջի ոսկին ծախի 30-40 հազար դրամով։ Բայ եթե այսպիսի երևույթ կա Հայաստանի Հանրապետությունում, բայ իհարկե կմեղադրեն, ամեն ինչի մեջ է քնի, բայց դու պետք է իմանաք, որ մենք մեր երկրի նկատմամբ 100%-ով ազնիվ ենք։ Դատախազությունը չի պատասխանել նաև ազատության հարցին, թե վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր հայտնած տեղեկությունների առնչությամբ հրավիրվել է հարցաքննության, թե ոչ։ Thank you.